Բայց Արևիկը կարծես թե այնքան էլ չի զգում մեր կարոտի կարիքը։ Դե երեխան ոնց հիշեր մեզ է։ Ինչ այդպես միասին։ Արևիկը մեծացել է, փոխվել։ Ոչ այդ նա Հայաստանում չի մեծացել, դրսում է մեծացել։ Ավելի սառն է ինքնուրույն, ավելի մեծ մարդ է դարձել։ Մենք զարմանում ենք նրա սառնասրտության ու ինքնուրույնության վրա։ Հետո հասկանում եմ, որ դրսում է մեծացել ու դա ամեն ինչ բացատրում է մամ։ Ճիշտ ես, մեծ եթե Հայաստանում էլ մեծացած լիներ, միևնույն է մենք նրան կկարոտեինք, բայց նրանից ջերմ վերաբերմունք սպասելու իրավունք չունեինք։ Ճիշտ ես մամ, ճիշտ ես, բայց ամեն դեպքում ամեն ինչ մի փոքր այլ կլիներ։ Կգնա, էլի կկարոտենք։ Հիմա արդեն ավելի հեշտ կլինի։ Հիմա մենք գիտենք նա որտեղ է։ Դու ճիշտ ես, Տիգրան ջան, ճիշտ ես։ Դու գտար նրան տղաս, գտար, ես արդեն հույս չունեի, բայց դու գտար։ Դե գնա պարկի մամ, գնա, գնա հանգիստ տեղի, ամեն ինչ լավ կլինի, գնա։ Դե լավ, գնա պարկի։ Երևյան իմաստ է զանգել, նա ինչի պետք է համաձայնվի, ոչ մի պատճառ չունի համաձայնելու համար, իսկ ես իրավունք ունեմ պահանջելու, ինքս էլ չգիտեմ ունեմ, թե չունեմ, նա ամեն ինչ կանի, որ ես իմ ավելի խոր զգամ իմ մեղք։ Բայց ես խոստացել եմ Արևիկին։ Բարև։ Քնացեիք։ Հա, բարգել էի արդեն։ Ոնց ես։ Լավ։ Ու ինչ կարքիր եմ։ Հիմա կկանչեմ Արևիկին, կարծում եմ դեռ քնած չի։ Չէ, սպասիր, կարիք չկա։ Ես քեզ հետ եմ ուզում խոսել, նրա հետ արդեն խոսել եմ։ Հանդիպել եք, ավելի պարզ արտահայտվենք։ Հանդիպել ենք, ու հասկանում եմ քո զայրույթը, չի մեղադրում, ու չեմ էլ ուզում միջել քեզ հետ, ես դրա իրավունքը չունեմ, ես լիովին գիտակցում եմ իմ մեղքը, հասկանում ես։ Հասկանում եմ, հիմա ուզում ես շնորհակալություն հայտնեմ քեզ, որ գիտակցում ես քո մեղքդ, հա։ Ոչ, ամենևին դրա մասին չի խոսք։ Տիգրան, ես մտածում եմ, ոչ մի բանի մասին խոսք լինել չի կարող։
Մենք ընդհանուր ոչինչ չունենք։ Իսկ արևիկը։ Ինչ։ Ինչ ասացիր։ Տիգրան, դու պատկերացում անգամ չունես, ինչ դժվարությունների միջով եմ անցել, մինչև արևիկը հասել է այս տարիքին։ Երբ նա փոքր էր, ես ինձ հետ տանում էի աշխատանքի կարի արհեստանոց, որովհետև չգիտեի որտեղ թողնեի։ Արևիկն էլ կարի մեքենաների ձայնից չէր կարողանում քնել։ Ուլացել լինում։ Ես էլ ստիպված նրա լացի տակ, ինքս լացելով աշխատում էի։ Ու դու հիմա ասում ես ինձ, որ մենք ընդհանուր բան ունենք, ու դա արևիկն է։ Ես ոչ մի անգամ, Տիգրան, արևիկին ոչ մի վատ բան չեմ ասել քո հասցեին։ Ես դա չեմ արել ու չեմ անի։ Ես գիտեմ։ Ու դու էլ լավ գիտես, Տիգրան, որ այս ամենի պատճառը դու ես եղել։ Այդպես էլ գիտեի, որ… Ինչ գիտեիր։ Տիգրան, խնդրում եմ ասա ինչի համար է զանգել և վերջ։ Լավ։ Այն… Արևիկը… Նա ինձ խնդրեց… Մի խոսքով նա… Նա ուզում է մի քանի օր մնալ Հայաստանում։ Գիտեմ։ Ես քեզ խոստանում, որ եթե դու դեմ չլինես, ես նրան այստեղ, մի խոսքով կարող ես չհանգստանալ, ես նրան աչքիս լույսի պես կպահեմ այստեղ, դու կարող ես հանգիստ լինել։ Ես, Տիգրան, չեմ կարող արևիկին թողնել։ Բայց խոսքը ընդամենը մի քանի օրվա մասին է գնում։ Բայց նա անգամ մեկ օր առանց ինձ չի մնացել։ Ես… Տիգրան, ես չեմ փոխելու իմ որոշումը, ու շատ վատ է, որ այդ հարցը քննարկել է քեզ հետ։ Ես նրա մայրն եմ, ու ես դեմ եմ։ Իսկ ես… Բարի գիշեր, Տիգրան։ Ես… Աննա, ուշանում ես, արագացրու։ Բալ ես ձուն խաշել եմ տաքա, նստիկ է, նոր գնա։ Արի, չա ուզում։ Աննա, բալ ես կսարի, արագացրու, կեր հետո կշարնոգ ես։ Սոված չեմ, մամ։ Աննա, բալես, ուշ ես գալու, հոսոված չես մնալու։ Չեմ ուզում։ Դու արդեն իջղայնացնում ես, ես քեզ չեմ հարցնել, ուզում ես, թե չէ, կեր ու վերջ, ու հետո այդ դեմքով հերիքա գնաս ու գաս, ես քո երեխեն չեմ, Աննա։ Ճիշտ է, ես եմ քո երեխեն, դրա համար ինձ ոչ մի բան չես հարցնում, անում ես էն, ինչ որ ճիշտ ես գտնում։ Բայց դու մի քանի օր առաջ ինքդ էիր ուզում գյուղ գնալ, ինչ պատահեց։ Հարցը ստեղ ամենևին գյուղ գնալը չի, դու շատ լավ գիտես, որ ես շատ եմ ուզում գյուղ գնանք, բայց ես հիմա չեմ կարող, մամ, ես չեմ կարող ես ամեն ինչը թողնեմ ու գյուղ գնամ, ես էլ ես հնարավորությունը չեմ ունենալու, մամ։ Գնում ենք գյուղ և վերջ։ Այդքանը։ Դու երբեք ինձ հետ այդ տոնով չես խոսել, Աննա։ Բա ինչ անեմ։ Չասեմ ինչ։